Թվացյալ հրադադարը Մերձավոր Արևելքում իրավիճակը շարունակում է պայթյունավտանգ մնալ։ Միացյալ Նահանգները հարվածել է Ղերմշ կղզուն, իրանական ռազմական կառավարման կետը վնասվել է, խոցվել են իրանական 3 անօդաչու թռչող սարքեր։ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարությունը հայտարարել է, որ այդպես պատասխանել են Մերձավոր Արևելքում իրանական հարձակումներին։ Իրանը 2 հրթիռ է արձակել Քուվեյթի ուղղությամբ։ Վաշինգտոնի պնդմամբ դրանք չեն հասել թիրախներին կամ կործանվել են թռիչքի ժամանակ։ Պաշտոնական Ալ-Քուվեյթը հայտնում է, որ Իրանի հարձակումների հետևանքով 1 մարդ է զոհվել կամ վիրավորներ։ Փակվել է Քուվեյթի օդակայանը, դիվանագիտական ներկայացուցչություններ են վնասվել։ Քուվեյթի արտաքին գործերի նախարարությունը դատապարտել է հարձակումները։ Եվս 3 հրթիռ Բահրեյնի ուղղությամբ է արձակել Իրանը, դրանք խոցվել են, պնդում է պաշտոնական մանաման։ Իրանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ նահանգների հարձակումների համար անմիջական պատասխանատու են Քուվեյթն ու Բահրեյնը։ Պաշտոնական Թեհրանը սպառնացել է կոշտ պատասխանով։ Իրանի դեմ ցամաքային գործողության անհրաժեշտություն չկա, հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը, չբացառելով, որ Իրանի ծովային շրջափակումը կարող է տևել մի քանի ամիս, անգամ մինչև սեպտեմբեր։ Վաշինգտոնը հույս ունի, որ բանակցություններով ինչ-որ արդյունքի կհասնեն։ Թրամփը առաջին անգամ հայտարարել է, թե Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Մոջթաբա Խամենեին մասնակցում է բանակցային գործընթացին։ ԱՄՆ նախագահը վստահեցրել է, Իրանն արդեն համաձայնել է, միջուկային զենք չի ունենալու։ Գանա Մովսիսյան, Էլեն Յահինյան, Հայլուր։